Ես ինքնուրույն ես ինձ եմ համարում 2007-ին սկսել եմ ճանապարհորդել ավտոստոպով առաջ անգամ որ սկսել եմ ճանապարհորդել 2007-ին 2007-ից մինչև 2009-ը տես թափառում եմ Ռուսաստանում հիմնականում Ռուսաստան Ուկրաինա Բելարուս դեմեմ որ լեգալիզացված ինֆրաստրուկտուրան որ պետությունը դրա էտի հսկում որտեղ եթե sense ոչ դեք հիմա աղջիկները դուրս են գալիս illegal չէ օրենքը խախտելով դուրս են գալիս փողոց իրանք առողջությանը չեն հետևում 1000 մի բան են բարակում, 1000 մի մարդ են բարակում, իրաց շրատված ծեցում են, եսի մի չեն անում նեղացնում են, ոտեք իչ էլ փոխտարիս են, աղջիկները իպեղում ոչ իման չեն աշխատում, դե հիմա եթե աղջիկը որոշերա տենց կյանք ապրի, իրան չես կարացի պես որ ինքը չապրի, ինք էթինք նա ընտրեն, չէ, դու իրան հսկի պետականով են, դու ասա, լավ, մենք հսկենք, ուրեմն դու ես ես ուզում, ես այնց ուսուգա ես ուզում, ոտեց ես մարդում, հրա� Ես քեզ բժիշկ կտամ, դու քեզ ծերիկ կստուգեմ, որ դու առողջ ես։ Ինչ որ դեղը դասնի, որտեղ է մարդիկ ասել դրան, դես ամեն սահմանան որտեղից է։ Всё։ Մեկը մարդիկ է ցարույն։ Գնում եք մարիխուանան, մարիխուանան ինքը շատ մեծ մնաց չի գերում մարդը, բայց օրինակ այս բանը, գերայինը, վարիազին մարդը, պատրաստ ավել ուրիշ բան։ Եթե դու գնում ես Rainbow Gathering-ի, նայեք այս պրադուգի, որ քիպիները հավաքում են։ Երկու հիմնական բան կա, կանոն կա։ No alcohol, no drugs։ Ես դեմ չէ, եթե անի ես, ոչ անի բուն, բայց ինչ համար դա քիշիրում, թե չեմ։ Ես ոչ չեմ ելնում, ասում եմ I'm straight, I like girls։ Ну ладно, извиняюсь, я раздеваюсь, показываю свою свою пипичку, говорю, знаете, что я люблю девушек, смотрите на меня. Че, если с чем, ну чем, мне нравятся девушки, я все, я об этом молчу про себя. К примеру, я один гнанки и пару давно на секс в Саудовской Аравии, как Кувейт, да, да, кспаны. Она меня, кстати, чем кспаны? Свободно ли вы вообще? Если, знаешь, все многие сейчас говорят о том, что свободно ли вы, это, грубо говоря, трахайся с кем хочешь. Без всяких обязательств, да? Нет, никуда подобного. Free love, это на самом деле там столько ответственности. Почему это free love? Это секс, это любовь между двумя людьми, которые в данный какой-то момент, да, вообще хорошо, если мы берем категорию секс, да, это как раз в данный момент оба человека хотят заняться сексом. Вот, и парень, и девушка, в них есть это желание заняться сексом прямо сейчас.